Վերադարձանք Շանհայ։ Նայեք ինչ գեղեցկություն, ինչ խախանդություն։ Դզում է, էլի մենք կենտրոնում ենք իմիջիայլոց։ Գիտեք որտեղ է գժանոց այս տոն օրերին Չինաստանի միջքաղաքային ճանապարհներին։ Ինչ լավ եղանակ։ Այս կինը մեզ օգնում։ Okay։ 谢谢։ Ստիպված պետք է գնանք մտնենք հյուրանոց, որ համոզվի տեղ ենք հասել։ Սենց են էս ժողովուրդը։ Մենք չէինք էլ հարցնում, ես քարտեզն էի նայում, որ գանք հեռախոսի մեջ։ Ինքը եկավ մոտեցավ, ասում է՝ խոսում եք չինարեն, օգնեմ ձեզ։ Ասի, հա, մի քիչ խոսում ենք։ Նայեց, հանեց, հեռախոսից իհարկե բարձրացրեց, սա ձևափոխեց, նայեց, տեսավ, գտավ, ասում է, սենց գնացեք, հիմա հետևներից գալիս էր փաստորեն։ Էն կողմ էինք ուզում եթայինք, ասում է, չգոռում է այն մայթից, գնացեք էն կողմ։ Մտնենք room tour անենք, երկու room ա էլի։ Ի դեպ, լայֆհաք, եթե տենց ընտանիքով եք ճամփորդում, կարաք երկու հատ double սենյակ վերցնեք։ Իմ պես ընտանիքով, էլի 4 հոգով։ Երկու double են վեկալում, իրար կողք տալիս են։ Տենց ավելի հարմար է, քան ես իմ ընտանեկան լյուքս վեկալեք կամ ինչ վեկալեք։ Չնայած մեկ-մեկ գինը որ թույլ ա տալի, տենց էլ են վերցնում, բայց այս կարգի հյուրանոցներում, սա 5 աստղանի հյուրանոց է հենց Շանհայի կենտրոնում։ Ստե հաստատ չէի ձգի այդ լյուքսը վերցնեի, դրա համար երկու հատ double սենյակ եմ եկալը։ Մտնենք տեսնենք։ 你好。 Need help? No, it's okay. Okay, please. Yes. Հələ ստակի բույսերը նայես, լավն է։ Բնական է։ Trip.com-ով եմ օգտվում միշտ, ասեմ իմանաք, ստե Չինաստանում Trip.com-ը ամենահարմարն է։ Trip.com-ը ինձ մեծ զեղչ տվեց, քանի որ շատ եմ օգտվում իրանց հետ, միշտ տենց ինչ-որ զեղչեր տալիս է։ Ու համարյա 40%-անոց զեղչ տվեց։ May I have your passport? Yes, sure. How many rooms? Two rooms. Two rooms. Մի սենյակը պատրաստ է, գնանք մտնենք, երկրորդը մի ժամից նոր պատրաստ կլինի։ Այ տենց, ախպեր։ Գնա, մի։ Վայ, մտի։ Ռոբ, ուրա վաստորգդ։ Չի երևում, հա։ Չի երևում։ Վայ, սիրում եմ։ Ա, լավն է, այս ինչ կլասիկ։ Կլասիկ հին տեսքի кофе есть. Вот, я бы не отказался. О, վաննայով։ Ունիտազը էլեկտրական։ Դուշը, այ դուշը բան է, այն մենակ են ձեռի դուշից է, թամ։ Ես շատ լավ գող եմ։ Հոգնած ենք ձեն։ Գող ես, ախպեր դու։ Գող եմ։ Գող ենք։ Ահա, գոհ եք։ 门灯闪烁时，请勿上下车。 Ժող, մետրոյի կայարան է Շանհայում, ցույց տամ։ Սա գլխավոր հիմնական սրահն է։ Հեսա հայտնվում ենք ելքերի մոտ, նայեք ինչքան մեծ է, մեր նոր Թամարի հետ ենք խոսում, ասում եմ մեր օդանավակայանից մեծ է Երևանի։ Ելքերի մի մասն է ուղղակի, էս հա 1-ից 6-ը։ Էս ոնց է սենց մեծ էկրան, հələ ստե նայ։ Անվերջ էկրան է։ Էս նկարը վերջապես պրծավ, բայց սրահը դեռ չի վերջացել։ Դեռ պետք է բարձրանանք, վերևն են հələ այդ ելքերը։ 10 րոպե է քայլում ենք։ Հենց մոտարապես քարտեզով նայեցինք, որտեղ ա մեզ պետք դուրս գալ, ոնց որ առաջի ելքն էր։ Հիմա այս 10 րոպե քայլում ենք, որ այդ առաջի ելքին հասնենք։ Մենք դեռ դուրս չենք եկել։ Արա եկեք, այ ախպեր, հեռու մի մնացեք, չկորեք։ Հələ վերևը նայեք։ 又來了，要什麼？ Գնացինք, ելնում ենք Շանղայի ամենահայտնի հետիոտնային կամուրջն ա։ Փողոց ա, ինքը ուղղակի կամուրջ ա, հեսա ցույց տամ, նայեք։ Ամբողջ կենտրոնով պտտվում ա։ Հեսա բարձրանանք ու շրջենք, ձեզ էլ ցույց տամ։ Օ, այս շրջանոց ա։ Էս իբր փակել են կողքերը, որ այս մուտքի մոտ ա։ Որ քեզ կխառնեմ, որքան նման են քեզ։ Հետևից գալիս եք։ Ahogy nagyon nagy izé ez neki. Մենց հանգիստ օրերը, ոչ տոնական օրերն ա ասե հաճելի։ Այսօր գժանոց ա։ Պարծանակ են առա։ Գալիս եք։ Սա Չինաստանի ամենաբարձր շենքն ա։ Այս մեջտեղին ա։ Այս ա։ Այս մոլը հենց այդ մոլն էր, որ ասում ենք, բայց ուղղակի ձևավորումը փոխել էին, չճանաչեցի։ Սուպեր բրենդ մոլ ա կոչվում, Շանղայում, կենտրոնում ամենաթանկանոց բրենդների խանութն ա։ Ես գիտեմ, այս կովիդի ժամանակ, կովիդից հետո շատ բրենդներ լքել են Չինաստանը, հələ տեսնենք ով կա, ինչ կա, բայց ձևավորումը վերջն ա։ Այն հասարակ, որ մենք ճանաչում ենք, օրինակ այս Holy Land-ը քաղցրավենիքի, թխվածքեղենի խանութ ա, հայտնի չինական, տեղական։ Տեսեք ինչ հետաքրքիր ձևավորում ունի։ Իմ կարծիքով այն ռեստորանը որ կա, այն որ ասում էի թանկ։ Ունի ինչ հետաքրքիր թխվածքներ են, չէ՞։ Լստե ադամանդի նման։ Այսենց անիմաստ օրը կորցնում ես սենց։ Չոկոլի պոլո։ 110 յուան բռնեց։ Թյուրիմացություն էր դուրս եկել։ Փաստորեն երկու հատ էր, երկու հատն էր 110 յուան։ Սխալ էր ասացել, երկու հատ էր։ Դուրս եկանք ժող, ձեզ ցույց տալու բան չկար, քանի որ նույն մոլն էր, նույն բրենդներն էին, այն նորմալ, միջին, էժան։ Այն թանկ լյուքսերից ոչ մի բան չէր մնացել։ Չգիտեմ ինչ ա կատարվում, բայց չկար։ Առաջվա այստեղ մուտքի մոտ հենց սենց մեծ ադամանդապատ լույսերով իհարկե սարքած, կարծեմ Swarovski ֆիրմայի, թե ինչ էր, Versace-ին էր, թե ինչ էր այդ որ Swarovski-ին էր, հա, Swarovski, սենց մեծ սարքած, հետի չկա։ Մուտքը մտնում ես, հենց դեմից Gucci, Versace, տենց բրենդներ էին, չկա։ Louis Vuitton բան չկա, ոչ մի բան, ինչ Louis Vuitton, ինչ բան։ Ամենաթանկանոցից մենակ այդ պաղպաղակն էր մնացել։ Բայց այդ մառոժնիները ոչ մեկ չկարողացավ վերջացնի, սա ես կորա։ Սիրտս խառնում է արդեն շոկոլադից։ Էնա Chanel, Kenzo։ Մի կանգ առ ընդամենը գալիս ենք այդ կենտրոնական տեղից էս կողմ ու հերթական դիտարժան վայրը։ Շանխայ շատ եմ եղել, բայց այս վայրը չեմ այցելել երբեք, առաջի անգամ եմ գնում ձեզ հետ։ Եկեք միասին վայելենք։ Շատ սիրուն ա, մորս սարեֆել են դե նայ։ Մոտենանք ժողովուրդ, սուս եմ անում, ձեն չեմ անում, դուք ուղղակի վայելեք գեղեցկությունը։ Ես չգիտեմ, այս տեսախցիկը կարա փոխանցի։ Եկել հասել եք այս փողոց ընկե չայի հերթ եք կայնե։ 可以不可以？ Արա լստե, արա էս ինչ գեղեցկություն ա։ Դու էս բալկոնները նայ, համար էլ ինչ սիրուն ա։ McDonald's-ը հələ ինչ ստիլիզովան է։ Աստուց չեն թողի մենք մտնենք։ Չէ։ Նայ, հենա մտնում են, նայ։ Մտցեք, ով է մտնում։ Հələ գնա մտի, մտի տենա։ Մտի, դավայ։ 不进，请不要逆行。 Չէ, մակ, մակ, դա Go, go ahead. 此处单向通行，此处不进，请不要逆行。 Turn right and then from the beginning. Hoja Road, turn right. Չեն թողում, որտեղ բան է, խցանում է առաջանում, դրա համար էլ տենց է։ 此处此处不进。 Մեր պես Հայաստանի պես գայ համոզեի մլիցեք սաղը տենց ամեն երկրորդը պիտի գար համոզեր, ախպեր, ես ընդ գործ ունեմ բան, սաղ կմտնեին ու դրա համար էլ մեր մոտ տենց խցանումներ է։ Ստե ձև չի։ Ինչ ուզում ես ասա։ Ուզում ես Նիկոլի անունը, ձև չի, մտնել չկա։ Արա ինչ սիրուն է ալը։ 多少钱？ 这个10块。 10 10 块。 10元。 10 yuan։ Դու կարաս առնես, քեզ պատկանի, բայց դու իրավունք չունես այս ֆասադը փոխես։ Դիզայնը իրավունք չունես փոխես, դու կարաս փող աշխատես դրանով։ Բայց դե ստեղ գիտեք, չէ, որ ստեղ տունը քո սեփականությունը երբեք չի կարող լինի։ Քո սեփական բնակարանն էլ երբեք քեզ ամբողջությամբ չի պատկանում։ Պետությանն է։ Դու երբ որ բնակարան ես գնում ստեղ, դու գնում ես այն 70 տարով, 70 թե 90 տարով։ 70 տարի հետո կարաս ինչ-որ փոքր գումարով նորից երկարացնես մի 10-20 տարով, 15 տարով ու ամեն ժամկետը լրանալուց պետք է երկարացնես։ Երկար փոքր գումար ասած նկատի ունեմ տան գումարի քանակը չես տալի, ինչ-որ փոքր ավելի։ Ժամը 1-ը, մենք նոր եկել ենք նախաճաշենք։ Ցույց կտամ անպայման, շատ հետաքրքիր ճաշեր կային, ապուրներ կային։ Պատվերները ստեղ Չինաստանում այս ձևով է։ Սենց սկան ես անում QR կոդը։ Մտնում ես, մենին բերում է, ամեն ինչ պատվիրում ես։ Ու ինքը արդեն պատրաստվում է, բերում են։ Մեջը ժենշեն կա, թուզ կա, հավ է, ու են ականջ, ինչի ականջներ էր։ Ժողես իմ ճաշն էր։ Մեջը ժենշեն կա, հեսա։ Էս ժենշենի արմատն է, էս թուզ է, հավ է ու լյամփի էս նուդլներն են, լապշան։ Էս թամարինն է, թամարն ու միլա նույն բանն են վերցրել, ինչ-որ համեմունքներով, սենց միսն է սոուսով, էս չգիտեմ ինչ է, էս տեսքը շատ ահավոր վատ տեսք ունի։ Էս մսի կտորներ են, էս կարտոշկա է, իրա սոուսով, սոուսը էս է, ռո կարտոֆիլի։ Ստե սենց սալատ եղեն, էս սրանք մենք ենք հավաքել։ Էս ինչ է, էս էլ է երևի կարտոֆիլի։ Էս էլ ես եմ հավաքել։ Դե համեմունքներ կա, այդ ում վերցնում ես էլի քո ուզած ինչ կա։ Էս ամեն ինչը մեր վրա նստեց չնչին գումար։ Դրանք համը ոնց է, համն է եթե լավ եղավ, շատ լավ կլինի։ Էսի վերջապես իմացա ինչ է, հիշեցի։ Հիշում եք իմ ալքի վրա, եթե տեսել եք, սորսով միրգ կա, որ քաղկեղը բուժում է, սպանում է, էլի։ Հիմա սա այդ մրգով, մսով կոլոլակներ են։ Տեսքն ու այս կպնելուց շատ վատ տպավորություն է թողնում, բայց համը հեսա փորձում եմ առաջի անգամ։ Ահա, հոգնել է լավ է։ Այն բանից եկա, չինական կանաչ բերեցից։ Ցույց տուր։ Կոլոլակ կա։ Սորսոփի համը շատ չնչին, բայց համով է։ Հետաքրքիր է։ Հա, քիչ կա համը։ 7-Eleven-ի hype-ը տենց էլ չհասկացա։ Ստե մեր մոտ, մեր մասում Լյաոնինգ նահանգում չկա 7-Eleven, բայց այս Սուժո, Շանհայ շատ-շատ են։ Ամեն քայլափոխին կան։ Բայց այս ուտելիքների տեսքը ավելի լավն է, քան Լոուսոնում։ Ինչ-որ յուրահատուկ բան տեսա՞ք։ Հա՞։ Նույն խանութն է, չէ՞։ Մի օր վարի տվեցինք, այսօր ոչ մի հետաքրքիր բան չենք նկարի, քանի որ Շանհայի իր բնավորությունը ցույց տվեց։ Տեսեք, անձրև է այսօր առավոտվանից մինչև երեկո էս վիճակն է։ Նենց որ այսօր ձեր համար հետաքրքիր բան չկա, բայց մեր համար կա, չէ՞ մին։ Գնանք լողավազան, այսօր մենք ենք վայելելու, այնպես որ կտեսնվենք վաղը։ Վաղը մեր վերջի օրն է Շանխայում, մյուս օրը առավոտ շուտ թռնում ենք հետ։ Շանխայ օր վերջին։ Վերջին ամբողջական օրն է, որ Շանխայում ենք, վաղը առավոտ շուտ գնում ենք։ Եղանակը մեզ չի սիրում, այնպես որ եկել ենք փակ տեղ թանգարան։ Բնագիտության, պատմության Շանխայի թանգարանը։ Տենանք, եթե հնարավոր է, կարելի է, ներսում կնկարենք, եթե չէ, հերթ ենք կանգնած, որ տոմսերը գնենք դեռ։ Ժող ջան, այն հավելվածը, որ այդքան գովում եմ, խորհուրդ եմ տալիս, Trip.com-ը, շատ լավն է, բայց աշխատեք օգտագործել միայն տոմսեր գնելուց, Չինաստանի տարածքում մասին է խոսքը։ Տոմսեր ինքնաթիռի, թե գնացքի տոմս գնելուց եւ հյուրանոց վարձելուց։ Եթե բանը հասնում է այսպիսի տեղեր, դիտարժան վայրերի տոմսեր գնելու, մի գնեք, որտեվ ահագին տարբերություն է տալի։ Օրինակ երեկ նայում էի, ուզում էի, չնայած ես գիտեմ, շատ ա եղել, բայց էլի նայում էի, ասում էի վերցնեմ, կարող է շատ հերթ լինի, չսպասենք։ Մարդա 80 յուան էր տոմսը։ Ստե ընդհանուր 4 հոգուս նոր վճարեցի, կայնեցինք, հերթը ինչքան տևեց, մի 5 րոպե տևեց, շատ չտևեց։ Ընդամենը վճարեցի 84 բոլորիս համար։ Տես բաներ։ Հեսա դինոզավրները հարձակվելու են վրա, բրո։ Չես վախենում։ Չէ։ Արդեն փոշմանեցի է։ Սենց հա էլի տոն օրերին գալիս ես, էս վիճակն է։ Անցավ 5 րոպե, մենք դեռ հերթի մեջ ենք։ Ժանից արա։ 哎呀，楼的旁边呢。 Սգրան։ 等一下，进还是从那边进？这里进。 Արա էս չա։ Մաս չկա ցույց տալու տելեսկոպների պատմությունն ա, թե տելեսկոպները երբ են սկսել սարքել, ինչ են սարքել, մոդելներն են, լիքը մարդա չեմ ուզում անիմաստ մտնեմ։ Տիեզերքն ա, կարաս մոտիկացնես, նայես, ուսումնասիրես։ 这也就是为什么。 所有的地球，包括宇宙，都是有实的。 Արա լսրան նայ։ Կմախքները։ Այս սրանից մանկուց երազել էի տենայի։ Մենակ ես չեմ զարմացել, մարդկաց քանակին, հələ էս առուցի դեմքը նայեք։ Լրիվ զարմացել է։ Էդ կարող է մեզ ա տեսել, Վայգորեն ա տեսել։ Քարացել ա, զգում ես։ Ռոբ, սրանք որ քեզ կծել էին, է։ Թիթեռ է, ոնց որ տերև լինի։ Թալանին 400 յուան մոծեցինք, որ մի հատ 3D կինո նայենք, VR։ 3D է, չի 3D է, ինչ է, չգիտեմ, բայց դե մեջը չենք կարողանա նկարենք։ Հիմա հերթ ենք կայնում, 20 րոպեից մտնելու ենք։ վիրտուալ իբր աշխարհ էր, մտանք սաղս այդ վիրտուալ ակնոցները հագանք ու մտանք Jurassic World, բան, դինոզավրների երկիր։ Լավն էր, հետաքրքիր էր։ 3 ժամ 40 րոպե թափառում ենք, դեռ կեսն ենք երևի նայել, չէ՞։ Ընդհանուր շատ հետաքրքիր է, շատ լավն է, բայց ձանձրացա, ֆոտոկամերայով էի նկարում, էդ էլ նստեց։ Հիմա սենց մոտավորապես նկարները կդնեմ, որ տենաք պատկերացում կազմեք ինչ է։ Մի քանի բան էլ հեսա ցույց տամ, իջնում ենք վերջի հարկը։ Աշխարհի ամենաթունավոր արարածն է։ Ամենաթունավոր մեդուզան է։ Արա ինչ սարքել են, սարքել։ Ինչ սիրուն են, չէ՞։ Կարող ես մտնել ու հետազոտություններով զբաղվես, փորփրես, մի բան գտնես։ Համ ուսուցանող է, համ սովորացնում է, ընդ միջև մտնել է, քեզ ներկայացնում են, ինչ կարող ես գտնել, ինչ տեսակի ֆոսիլներ են, ֆոսիլ չգիտեմ հայերեն ոնց կլինի այդ։ Երեխեքին էլ ինչ նվիրեցին։ Ա, դեմքը փոխում է։ Մի հատ ուղղակի մարդ էր, կանչեց տվեց։ Hello, hello։ Սա էլ լաբորատորիան է ներկայացնում։ Վաու։ Էս ինչ էր արա։ Ինչ յուրահատուկ է, ոչ մի հասարակ դետալ այս թանգարանում չկա։ Հələ նայեք, այս նկարը տենում եք։ Հələ չափերը նայեք։ Հիմա մոտենամ, տեսեք հələ ինչ է։ Ճոգիկ ինչ էր։ Փազլ էր հավաքած, հələ այս մեծությունը։ Ինչ հավաքել են, հավաքել։ Հեսա կտուրը խփում ենք, անցնենք, նայեք։ Նայում եք, կտուրը անցան, կորոմուրը սարևեզի ժողենուն։ Ասում էինք ոնց նկարենք։ Նկարեցինք։ Սիրտդ խառնում է։ Հե, չտեսնես, դե բան չկա։ Համար ուր է։ Նա ձեռով արեք։ Հələ տուր մամա հետ, որ նկարվեն մի բան ասեն։ Նկարվեք մի բան ասեք։ Ռոբը, Ռոբը, ուր է Ռոբը։ Ցույց տուր, ինչ է։ Դու վերև ա։ Գնացինք դեպի Տալիան։ Տալիանից պիտի վռազենք դեպի կայարան։ Հյուսիսային կայարանից արդեն մեր Անշան։ В общем, ցերեկը կհասնենք։